Έχει αφήν, δείτε λόγω, μα κουτσιούνε κοκαμπρί. Αστέχ τσάρτια του με βαρύ. Βοχτσούι σιρελί χαρουστάτη το γνέτ. Έχει αφήν, λόγοι εταιρούν, γιατί κραγούν το μερτούνε χαγορτούνε. Այսօր ես որոշել եմ իմ շնիքսիմ կային բերել բժշկի մոտ ստուգման։ Քիչ անց մենք կստանանք կենդանիների առողջության մասին շատ հետաքրքիր ու կարևոր հարցերի պատասխաններ անձամբ բազմամիափորձ ունեցող անասնաբույժ Արթուր Թոսունյանից։ Գնացինք։ Սարգելի բժիշկ Թոսունյան, իմ շնիկին կստուգեք և կպատասխանեք մի քանի հարցի։ Բարև ձեզ, մեծ սիրով։ Հարգելի բժիշկ, կասեք, ինչպես է կախտորոշում, թե ինչ հիվանդություն ունի կենդանին և որ սարքավորումներն են ձեզ օգնում այդ հարցում։ Նաև կասեք, կենդանիների արտաքին տեսքից երևում է, թե նրանք ինչ հիվանդություններ ունեն։ Հիվանդությունները լինում են տարբեր, ինֆեկցիոն, ոչ ինֆեկցիոն, և դրա համար սարքավորումներն էլ լինում են շատ տարբեր։ Առաջի սարքավորումներից, որը մենք օգտվում ենք, դա ջերմաչափն է, շատ կարևոր սարքավորում է, շատ տվյալներ է տալիս բժշկին, օգնում է, կա ֆանինդասկոպ, կա սոնոգրաֆիա, կա ռենտգեն, տարբեր սարքավորումները օգնում են բժշկին կենդանուն հիվանդությունները ախտորոշելու համար։ Իհարկե արտաքին տեսքից շատ բան է երևում, կենդանին առողջ է թե հիվանդ, չնայած կան հիվանդություններ, որոնք արտաքին տեսքից չեն երևում, բայց կենդանի մոտ կարող է լինել ինչ-որ ոչ հիվանդություն։ Ինչ վիրահատությունների են ենթարկվում կենդանիները և որ խնդիրների դեպքերում։ Վիրահատական խնդիրները լինում են շատ տարբեր, վնասվածքներ, կարող են լինել կոտրվածքներ, որովայինի խնդիրներ, կարան լինեն ուռուցքներ, ոնկոլոգիական հիվանդություններ, ամեն հիվանդություն ունի իր վիրահատական մեթոդիկան և վիրահատությունները արվում են ըստ պահանջի, կենդանին, եթե կարիք ունենում է, իհարկե կարելի է հիվանդությունները բուժել նաև քիրուրգիայի մեթոդիկով։ Կասեք, որոնք են ստացիոնար և ամբուլատոր բուժումները և ինչպես եք դրանք իրականացնում։ Ստացիոնար բուժումը, երբ որ կենդանին գալիս է հիվանդանոց, ենթադրենք իր մոտ կա ինֆեկցիոն հիվանդություն, որը պետք է բժշկի կողմից անընդհատ վերահսկվի, և կենդանին մնում է, օրինակ, մեր մոտ կա ինֆեկցիոն բաժանմունք, մնում է ինֆեկցիոն բաժանմունքում, բուժումը անցկացվում է այնտեղ, ապակինվելուց հետո տերը գալիս է և վերցնում է իր կենդանին տուն։ Իսկ ամբուլատոր բուժման ժամանակ կենդանին բերվում է հիվանդանոց, անցնում է բուժումը և գնում է տուն։ Մյուս օրը գալիս է իրան ժամ է նշանակվում, երբ պետք է անցնի ինչ-որ հիվանդության դեմ պայքարը, բերում են կենդանին հիվանդանոց, ինքը անցնում է իր պրոֆիլակտիկ միջոցառումները և գնում է տուն։ Որ նշանների դեպքերում է անհրաժեշտ բժշկի մոտ բերել կենդանիներին, իսկ որ դեպքերում ոչ։ Հիվանդանոց բերելու կամ բժշկին դիմելու պատճառը իհարկե տերը պետք է ուշադիր լինի, ուշադրության դեպքում կտեսնեք, որ կենդանին ենթադրենք կերից հրաժարվել է, կամ հազում է, կամ քթից կա արտադրություն, կամ աչքից արտադրություն, տարբեր հիվանդություններ պետք է լինի, որպեսզի բերեք բժշկի, ճիշտ կլինի իհարկե, որ տերերը ավելի ուշադիր լինեն կենդանու հանդեպ, և զանգահարելը չի խանգարի ինչ-որ հարց տալու դեպքում, որպեսզի կենդանուն հասկանա, արդյոք պետք է բերել բժշկի, միգուցե ոչ մի բան չի պատահել, կամ հակառակը, անուշադրության դեպքում ուշացնում են բուժում անելու և սպասում են, երբ որ կենդանին շատ վատ ծայրահեղ վիճակում կլինի, բերում են հիվանդանոց, կպետիմում են բժիշկի և լինում է, որ ուշացման դեպքում բժիշկը չի հասցնում կենդանուն օգնություն ցուցաբերել։ Կենդանիներն ինչպես են վստահում բժշկին և իրենց լավ պահում, չէ՞ որ բժիշկն իրենց համար անծանոթ մարդ է, որն է կենդանիների հետ շփման ձեր գաղտնիքը։ Երբ որ երկար տարիներ աշխատում ես, կարում ես հասկանաս կենդանու էությունը, կարում ես հասկանաս ինչ խնդիր ա ունենում կենդանին և մեղմ մոտենալ իրեն, երբ որ դուք ճիշտ մոտեցում եք կատարում կենդանուն, ինքը սկսում է ձեր հասկանալ և կարում է վստահել, հիմնականում շատ կենդանիներ հասկանում են, որ
իրանց ուզում են օգնեն եւ իրանք թույլ են տալիս, որպեսզի դուք իրան օգնեք, կարանաք իրան բուժել։ Կենթանիներն ու մարդիկ նույն հիվանդություններն են ունենում։ Բուժման ընթացքում նրանք կարող են վիրուսային հիվանդությամբ վարակել ձեզ կամ կենթանիներին։ Կան ընդհանուր հիվանդություններ, որոնք շատ վտանգավոր են եւ շների եւ մյուս կենթանիների համար, եւ որպեսի ձեր կենթանին չհիվանդանա այդ հիվանդությունով, որը անբուժելի հիվանդություն է, ճիշտ կլինի, որ պատվաստումը ժամանակին արվի, որը կապահովի ձեզ եւ ձեր կենթանուն, որպեսի նա չհիվանդանա այդ հիվանդություններով։ Կան տարբեր հիվանդություններ, որոնք վարակում են նաեւ մարդուն, նաեւ կենթանուն։ Նույն հիվանդությունները կարող են լինել կենթանիների մոտ, բնական է, եթե նա ունի սիրտ, նա ունի աղիներ, այդ նաև աղիները եւ սիրտը կարող են հիվանդանալ եւ բուժման ենթակա լինեն։ Կենթանին կարող ունենա տաքություն, նույն նմանապես ոնց որ մարդն է ունենում տաքություն։ Կենթանիները ունեն նույն օրգանները, ինչ որ ունի մարդը, բնական է, եւ լյարդը եւ լեղապարկը եւ սիրտը, թոքերը իրանց մոտ նաեւ կարող են հիվանդանալ, որի դեպքում միանշանակ պետք է կենթանուն օգնություն ծաբերել, մարդիկ էլ են հիվանդանում այդ հիվանդություններով, բնական է, իրանք էլ դիմում են իրանք բժիշկներին։ Երբ փոքրիկ երեխաները մեծանում են շների կամ այլ կենթանիների հետ, արդյոք դա վտանգավոր չէ նրանց համար։ Ասում են, որ շան մազք ու տալը վտանգավոր են մարդու կյանքի համար, դա ճիշտ է։ Կենթանիները մարդկանց համար վտանգավոր չեն հիվանդության տեսակետից, եթե կենթանին առողջ է, նա խնամված է, պատվաստված է, տիրոջ կողմից ամեն միջոցառումը արված է, հիվանդությունը չի փոխանցվում մարդուն։ Եվ հակառակը կասի, շատ ճիշտ կլիներ, որպեսզի երեխաները փոքրուց ապրեին շների կամ կատուների հետ, որպեսզի սովորեին իրանց հետ վարելաձևը, կարանային խնամք տանեին իրանց կենթանիների հետ, ուրախալի լինեին կենթանիների լեզուն կարանային հասկանային, բնական է, վնասված կստանալը կարա մարդը չպահելով կենթան, տեսնում եք, ձեր շունիկը ինձ հավանել է եւ ինձ լիզում է, ինքը հավանել իմ հետ կոնտակտը ուզում բանանել եւ ուրախ է իրան պահում, չնայած մի քիչ վախեցած է, որովհետեւ սեղանի վրա երևի թե բարձր է իրան թվում եւ ինքը ուզում է սեղանից իջնի, բայց ինքը ինձ սիրեց եւ լսեց։ Շան մասկ ու տալ, ընդհանրապես մասկ ու տալը, մենակ խոսքը շան մասին չի, մազեր լինում են տարբեր, մասկ ու տալը վտանգավոր չէ, եւ ասեմ ձեզ ավելին, մարդը կապ չունի, պահում է շուն, չի պահում շուն, նա կյանքի ընթացքում բնականա մազեր կուլ է տալիս, եւ դա չի վտանգը, շան մասկ ու տալը, դա երևի թե ժողովրդական ասացվածք է ավելի շուտ, եթե խոսում ենք ինչ-որ հինակոկ հիվանդության մասին, դա ճիճուների հետ կապված հիվանդություն է, դա ոչ թե մազից է առաջանում, այլ երկինակոկը ճիճու է, որը վարակում է նաև մարդուն, իսկ մազը դրա հետ շատ քիչ կապ ունի։ Իսկ որպեսզի կենթանիները մարդկանց հետ ապրելուց հիվանդություններ չտարածեն, ընդամենը պետք է ճիշտ պահել կենթանուն, ժամանակին պրոֆիլակտիկան անել, ճիշտ սնունդ տալ։ Կան ամերիկյան հետազոտություններ, որ կենթանու հետ ապրող երեխաները ավելի իմունիտետով ուժեղ են, ավելի կայուն են, ալերգիկ ռեակցիաները իրանց մոտ ավելի քիչ են, եւ խորհուրդ են տալիս, որպեսզի տան մեջ երեխան, որ ծնվում է, մեծանա կենթանիների հետ, որպեսզի իր մոտ լինի, այսպես ասած, ոչ ստերիլ իմունիզացիա, որը բերում է ավելի կայուն առողջ իմունիտետի երեխայի մոտ։ Եվ կենթանու հետ շփումը շատ կարեւոր է, կենթանու հետ շփումը երեխաների մոտ բերում է նյարդային ավելի կայուն վիճակ, եւ այդ վիճակում երեխաները չեն վախենում կենթանիներից, կարում են կենթանու լեզուն հասկանան, շփվելով փոքրուց կենթանու հետ, լինում են ավելի շփվող եւ ավելի հանգիստ նյարդերով։ Կենթանիները քաղցրի պահանջումներում են, եւ ի՞նչ քաղցրավենիքներ կան հատուկ նրանց համար։ Մարդկանց համար նախատեսված քաղցրավենիքները կարող են վնասել կենթանիների առողջությանը։ Կենթանիները քաղցրավենիքի եւ շոկոլադի կարիք չեն ունենում, չնայած հիմա կան, արդեն վաճառվում են այդպեսի հատուկ շների համար պատրաստված քաղցրավենիք եւ շոկոլադներ։ Իրականում մենք խորհուրդ չենք տալիս տալ մարդու համար պատրաստված քաղցրավենիքներ կամ շոկոլադներ, չի ասի, որ մեկ կտոր շոկոլադ ուտելուց կենթանին կարող է վատանա, որ ամիջապես պետք է դիմել բժիշկին, որովհետեւ դա վտանգավոր է, ոչ, բայց ճիշտ կլինի զուրկ պահեք այդպիսի կերակուրից, եթե ուզում եք ձեր կենթանուն խրախոսեք ինչ-որ
լավ բան անելու համար իրանց համար հատուկ պատրաստվում են այդպիսի շոկոլադներ, որը կարող եք առնել եւ ցանկության դեպքում ձեր կենթանուն հյուրասիրել համով շոկոլադով։ Դեպքեր լինում է, որ դուք ուզում եք փողոցում բնակվող կենթանիների եւ ինչ ճակատագրի են նրանք արժանանում։ Փողոցից իհարկե շատ հաճախ են բերում փողոցային կենթանիներ, որոնք շատ անգամ մեքենայի տակ են ընկած լինում կամ մրսած են լինում, ծները շատ սուրտ ժամանակ լինում, որ կենթանիներ թրջված մրսած են լինում, վնասված են լինում։ Բնականաբերում են մարդիկ, որոնք որ գտնում են դրսում, տեսնում են վնասված կենթանին, բերում են, գրեթե ամեն օր այդպիսի կենթանիներ գալիս են։ Բնականաբերում ենք ամեն մեկին իր հերթին, իր օգնությունը ցուցաբերենք, եւ հետո շատ լավ մարդիկ կան, որոնք տուն են տանում, իրանք են պահում կամ բակի ժողովրդով հավաքում են եւ սկսում են այդ կենթանուն կերակրել կամ բուժում են այդ հիվանդությունը, հետո ինչ որ տեղավորում են, ամեն մեկը յուրովի չէ, չեմ կարող ասեմ ընդհանուր, այո, ամեն օր մեր մոտ բերում եք փողոցից գտնված կենթանի, կորած կենթանիներ, ցավոք սրտի տերերը կորցնում են իրանց կենթանիներին եւ հետո այդպես փնտրում են եւ փողոցում գտնվում են ոչ միշտ շատ լավ վիճակում։ Վերջի դեպքերից, օրինակ, կենթանին փողոցից գտնվել էր ոտքը ջախջախված եւ մենք վիրատեցինք ոտքը, վերականգնեցինք, իրականում շատ ծանր տրավմա էր իր մոտ, փարկացու որ ոտքը լավացավ եւ 5 ամիս ապրեց կլինիկայում, մենք փնտրում էինք իր անտեր, ինքը շատ լավ շունիկ էր, որոշեցինք, որ պետք է մենք իր անտեր գտնենք, մի քիչ երկար էինք ընտրում իր համար տերը, բայց գտնվավ եւ 5 ամիս անց կենթանին վերցրել է շատ լավ մարդ եւ պահումա շատ ուրախ այդ կենթանին էր իր այդ ընկերացելա։ Մենք հիմա հետեւում ենք ինքը ոնց է պահում, շատ լավ տիրոջ ձերքա գտնվել եւ ինքը երջանիկ է տիրոջ հետ միասին։ Որոնք են կենթանիների ամենավտանգավոր հիվանդությունները, ի՞նչ պատվաստումներ գոյություն ունեն եւ որ հիվանդություններից պաշտպանվելու համար են դրանք։ Հիվանդությունները իրականում շատ տարբեր են լինում, ես կարող եմ առանձնանալ մեկ հիվանդության ամենավտանգավոր հիվանդությունը, դա կատաղություն հիվանդությունն է, որը վարակում է բոլոր կենթանիներին, բոլոր կենթանական աշխարհին, այլ մարդուն, եւ միջազգային ասպարեզում ամենամեծ ուշադրությունը իրան են տալիս։ Կատաղության դեմ կա պատվաստում, պատվաստումը շատ արդյունավետ է, անգամ կա մեթոդիկա լաբորատոր, որ կատաղությունը պատվաստելուց հետո ենթադրենք Եվրոպային տանելու համար, պետք է անցնել լաբորատոր դիագնոստիկա, տեստ կատաղության անցնում են եւ տեստ ստանալուց հետո նոր իրավունք ունեք Եվրոպական միությունն ուծնել կենթանուն։ Ամեն տարի պետք է կատաղությունը պատվաստել եւ կենթանին կլինի ապահով։ Այն կենթանիները, որոնք պատրաստած չեն եւ կծում են մարդուն կամ ձեր շանը, ենթադրենք թափարող շունը կծեց մարդուն կամ եւ շանը, պարտադիր պետք է գնալ բուժօգնություն ստանալ եւ պատվաստումը ժամանակին անցնել, որպեսզի չվարակվեր։ Կծելու դեպքում թափարող շան կամ վայրի կենթանիները շատ վտանգավոր են լինում անտառում, աղվեսները, գայլերը, իրանք շատ անգամ վարակ են տարածվում կատաղության, եւ շատ կարեւոր է, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն, որ այդպիսի հիվանդություն կա, որի դեմ պետք է ժամանակին միջոցները ձեռնարկել։ Կան հատուկ պատվաստանյութեր մարդու համար նախատեսված, որը բժշկական հաստատություններում կարող են ձեզ պատվաստել, որպեսզի դուք չվարակվեք կատաղություն հիվանդությունով։ Իհարկե Հայաստանում շատ տարածված չի կատաղությունը, բայց ձեր անվտանգությունը ապահովելու համար ճիշտ կլինի ամիջապես կծելուց հետո դուք դիմեք բուժ հաստատություն և բժիշկները ձեզ կօգնեն այդ հարցում, եթե ժամանակ պետք է պատվաստում, ուրեմն պատվաստում կանեն։ Ճիշտ կլինի, որպեսզի 10-ից 12 օր հետևել այդ կենթանուն, որը կծել է այս կամ այն մարդուն, որպեսզի հասկանաք, նա վարակված է թե ոչ։ Կասեմ ավելին, կատաղությունը մահացու է նաև մարդու համար, դրա համար շատ կարևոր է ժամանակին դիմել, չուշացնել, ամիջապես կծելուց հետո պետք է դիմել բժշկին և ստանալ համապատասխան բուժում։ Ինչու են կտրում շների ականջներն ու պոչը։ Հիմնական պատճառը, որի համար կենթանու ականջը կամ պոչը հեռացվում է, դա ծրտահարվելն է կամ վնասվածքն է, կամ ասենք ընկել է կոտրվածքն է, կամ
մեկը մեկի հետ կրվում են եւ իրար ականջ են վնասում, ենթադրենք փոխվում է ականջ եւ այդ դեպքում պետք է օգնել, բնականը վիրահատվում է ականջը կամ պոչը։ Երկրորդ պատճառը, որի համար որ սովորաբար հեռացնում են պոչը կամ ականջը, հիմնականում օրինակ դա վերաբերում է որսորդական շներին, որովհետեւ որսորդական շները գնալ որսի ժամանակ վնասում են իրանց պոչը շատ հաճախ, իրանք պոչկով այդպես շատ ակտիվ աշխատում են, խոտերը, բույսերը իրանց պոչը շատ արագ վնասում է եւ որսից հետո բերում են պոչը շատ վատ վիճակում, դա իմանալով, դա կոկեր սպանիելները, կուրցխառները, այդ ցեղատեսակները, որոնք որսի են տանում, այդ դեպքում բերում են, վիրահատում են, դա վիրահատությունն արվում է հիմնականում ձակ ժամանակ, երբ որ ձակուկը 10-12 օրեկան, պոչը հեռացվում է, որպեսզի նա մեծանա եւ որսի գնա, չվնասի։ Իսկ եթե գնում է արդեն որսի եւ պոչը հեռացված չի լինում, շատ անգամ այդպես որսից հետո գալիս են եւ շատ վնասված, պատրվածքներով, կտրվածքներով պոչ է լինում եւ դրա համար են հեռացնում։ Երրորդ պատճառը, որի համար կենթանու ականջները հեռացնում են, ենթադրենք դա կոսմետիկ սիրունության համար հեռացնում են ականջները, ավելի շուտ ոչ թե ականջն են հեռացնում, մասնակի հեռացումը գնում, որպեսզի ականջները գեղեցիկ կայնեն եւ ընդհանուր գեղեցկություն տան կենթանուն։ Հիմա ասել ձեր կենթանու հետ ինչ է կատարվում, ինքը առողջական լուրջ խնդիրներ չունի, ինձ մի քիչ մտահոգում է իր ատամները, ատամաքար ունի, ճիշտ կլինի, մենք ատամաքարը իրա հեռացնենք և լինդերի բերանի խորոչի մի փոքր բուժում անցնի, աչքերի վիճակը լավ է, ականջները բան ընդհանուր նորմալ է և մազը ցանկալի է, մի քիչ մազի խնամք տանենք ճիշտ, որպեսզի ավելի փայլուն լինի, Յորքշիրսկի տերիեր ցեղատեսակ, իրանք փայլուն մազ պետք է ունենան, ձեր կենթանու մազերը մի քիչ ավելի լավ խնամք է ուզում, հատուկ նյութեր կան, որը ես ձեզ խորհուրդ կտամ և կենթանու մազերը կլինեն նորմալ մեջ։ Տաքությունը իր մոտ նորմալի մեջ է, տաքություն չունի, հիմա լսենք հոգևը։ Ինչարությունը նորմալի մեջ է, կրտե աշխատանքը պանդասկոպում լսում է լավ, խնդիրներ չեմ տեսնում, ձեր շունիկը առողջ է, բայց ունի մի փոքր պրոֆիլակտիկ միջոցառումներ անելու, վերանի խորոչը մաքրելու համար։ Եթե կուզենաք իրան ավելի խորը հետազոտել, մենք կարող ենք լաբորատոր դիագնոստիկա անել, արյունը հանձնել, ենթադրենք նաև ինչ կա իրան մեջ, սոնոգրաֆիա անել, նաև ներքին օրգանների վիճակը, առողջ է թե ոչ, որը որ արտաքինից չի եղում, իսկ այսպես ձեր կենթանին առողջ է և ցանկանում եմ իրան երկար կյանք և առողջություն։ Ինչպիսի սնունդ և ապրելակերպ է խորհուրդ տալիս շներին, որպեսզի նրանք հաճախ չհիվանդանան։ Շները լինում են տարբեր, կան շներ, որոնք ապրում են բակում, դրսում, կան շներ, որոնք ապրում են տան մեջ, և ցեղատեսակները լինում են տարբեր, կան մասնագիտացված կերեր, որոնք վաճառում են զոհխանութներում և ճիշտ կլինի իրան ճիշտ սնունդը տակ, որը մասնագիտացված է այդ ցեղատեսակին, այդ չափսերի և այդ տարիքի կենթանին, որովհետև տարիքները տարբեր լինում, լինում է ձագուկ նույն ցեղատեսակի, լինում է ձեր կենթանի նույն ցեղատեսակի և բնական է սննդակարգը լինում է տարբեր։ Շատ կարևոր է, որ կենթանու մոտ ինչ-որ սնունդից, ասենք, ալերգիկ ռեակցիաներ չլինեն, տերը պետք է ժամանակին հետևի և նա ենթադրենք ձեր կենթանու մոտ հավիմսից կա ալերգիա, դուք պետք է դա նկատեք և բժիշկին դիմելուց ասեք, որ մենք նկատել ենք, որ ասենք հավիմիս ուտելուց կենթանու մոտ սկսում են ինչ-որ պրոբլեմներ, նա սկսում է քորվել կամ իրեն վնասել կամ ինչ-որ ուրիշ
կամ հետ տալ կամ լուծ ընդունել այդ կերակուրը, ուրեմն իրան հարմար չի։ Կարևոր չի, որ մյուս ձեռք են ընդանին, դա ուտում է եւ նորմալ մարսում է, որտեղ սննդի կարգը պետք է ինդիվիդուալ լինի եւ ամեն կենդանի ունի իր նախընտրությունը։ Եկուցե մեկը մի բան հավանում է, մեկը մի բան չի հավանում։ Խորհուրդ չեմ տա սեղանից կենդանուն կերակրել ձեր կերակուրը, որովհետեւ մենք շատ անգամ ուտում ենք աղի, կծու, թթու, ուտեսներ կան, որոնք կենդանիների հակացուցված են, ենթադրենք խոզի միսը, թույլ, ցանկալի այդպիսի բաներ չտան, որպեսզի կենդանին սեղանից անընդհատ չխնդրի, ճիշտ կլինի ժամանակին դուք կենդանու համար առնում եք կեր կամ պատրաստում եք կեր, եթե այդպես ցանկություն ունեք, որը կարելի է տվյալ ցեղատեսակին, տվյալ տարիքին համապատասխան, եւ ձեր կենդանին կերակրում եք առողջ կերակուրով իրանց համար նախատեսված, որովհետեւ տերերը շատ անգամ գիտեն, թե այն ուտեսը, որը իրանք ուտում են, իրանք հավանում են, ուրեմն իրանք շունն էլ դա պետք է ուտի եւ դա էլ պետք է հավանի, չէ, այդպես չէ, իրանք ուրիշ բաներ են ուտում եւ մարսում, մենք ուրիշ բաներ։ Կշեշտեի կենդանու պահելու համար ոչ միայն բժշկի դիմել կամ կերակրելով, ամենակարևորը ես համարում եմ, որ կենդանին, մանավանդ քաղաքում ապրող կենդանին, պետք է սոցիալիզացված լինի, պետք է դաստիարակված լինի, պետք է չվնասի ենթադրենք մարդկանց, պետք է տիրոջ կողմից կառավարվող լինի։ Շատ կարևոր է, քանի որ մենք փողոց ենք անցնում, շատ անգամ փողոցում մեքենաների հետ գործում ենք, կենդանին պետք է տիրոջ կողմից կառավարվող լինի, պարտադիր կապը պետք է լինի ձեր ձեռքում, կենդանին պետք է ֆիքսված լինի եւ փողոցում կլինի, այգում կլինի, դուք պետք է ուշադիր լինեք, որպեսզի ձեր կենդանին, ենթադրենք, եթե մեծ կենդանի ունեք, որը կարող է ինչ-որ մարդու վնասել, ձեզ պաշտպանելով բնականը, դուք պետք է իրան կանխել, չթողեք, որպեսզի կոնֆլիկտ առաջանա մյուս շների կամ կենդանների հետ, ինքը ադապտացված լինի, սոցիալիզացված են ասում։ Շատ կարևոր է այդ բաները շատ մեծ ուշադրություն դարձնել եւ դաստիարակված կենդանին տան մեջ շատ հարմար է պահվում եւ տիրոջ կողմից ավելի սիրված է լինում։ Իսկ չդաստիարակված կենդանու հետ ունենալու եք մեծ պրոբլեմներ։ Ես գիտեմ, որ շատ մարդիկ հրաժարվում են իր կենդանուց, որովհետեւ կենդանին ժամանակին չի անցել արժեցում կամ ինչ-որ սոցիալիզացում, եւ իրանք չեն կարում այդ կենդանուն կառավարեն, կանգնում են մեծ պրոբլեմի դեմ, համ սիրում են, համ էլ տեսնում են, որ այդ կենդանին իրենց հետ չի հարմարվում։ Դրա համար ճիշտ կլինի, բացի առողջականից եւ սնունդից, կարևորագույն տեղը գրավում կենդանուն դաստիարակել եւ սոցիալիզացնել։ Առողջ ապրելակերպ ունենալու համար կենդանուն շատ կարևոր է պահպանել գիգիենան։ Գիգիենան շատ մեծ բան է կախված, օրինակ դու մի քիչ ուշացրել եք շան ձեր շան բերանի խորոչի գիգիենան եւ իր ամոթ առաջացել են քարեր, որը արդեն պետք է հիմա հեռացնել, այսօր հեռացնել։ Հիմա եթե դուք ժամանակին խնամում եք իր ատամները, բերանի խորոչը, մազերը, ականջները, իր ամոթ շատ խնդիրներ չեն առաջանում, մանավանդ տարիքի հետ կապված գնալով կենդանին սկսում է ինչ-որ պրոբլեմների դեմ կանգնել, որը տիրոջ կողմից ժամանակին, որ գիգիենան լավ հետևում է, ընդհանուր մոտ այդ գրեթե շատ քիչ է լինում այդ խնդիրները։ Ես խորհուրդ կտամ, որ դուք ձեր կենդանու հետ ավելի առողջ լինելու համար սպորտով զբաղվեք, շների համար կան հատուկ սպորտաձևեր, որոնք agility-ն է, flyball-ն է, freestyle-ը, այդպես սպորտաձևեր կան, շատ հետաքրքիր սպորտաձևեր են։ Կենդանին քաղաքում ապրելով սահմանափակ է լինում իր տարածքում, իսկ ենթադրենք շելտի կամ border collie ցեղատեսակը, որոնք շատ ակտիվ է, այդ ակտիվությունը չի կարող սպառի բնակարանները, մեր բուջուրեն, բուջուր բնակարանների սահմաններում։ Դրա համար կան սպորտաձևեր, որտեղ կենդանին իրան համ լավ է դրսևորում, համ առողջ է այդպես լինում, ֆիզիկական ճիշտ պատրաստված է լինում, ամուր մկանային համակարգ է ունենում, իսկ եթե նա մնում է տունը եւ բարձից այն կողմ կամ ուտելիքից այն կողմ ոչ մի բան չի տեսնում, բնական է իր ամոթ նաեւ առողջությունը սկսում է թուլանալ, դա վերաբերում է բնականին եւ տերերին եւ շներին, ինչքան ֆիզիկական ճիշտ աշխատանք կատարեք, այդքան ավելի առողջ կլինեք, եւ ցես խորհուրդ կտայ, որպեսի ձեր կենդանին, եթե դուք կենդանի եք պահում,
բացի ուտելուց եւ խնամք տանելուց կարանա ճիշտ ֆիզիկական ճանապարհվածություն ունենա։ Բայց եթե ունեք հնարավորություն ինտենսիվ զբաղվել սպորտով, ես ձեզ խորհուրդ կտամ ավելի շատ զբոսնել կենթանու հետ, որպեսզի նա մինիմալ մաքուրոտ շնչի, ինքն էլ զբաղվածություն ունենա, մի փոքր հետաքրքիր լինի իր կյանքը։ Կան հատուկ տեղեր, այգիներ, որտեղ կարող եք գնալ, ծանոթանալ մյուս կենդանիների հետ, իրանց համար կյանքը պետք է լինի հետաքրքիր, որտեղ միայն ձեր հետ, ձեր ընտանիքի անդամների հետ շփվելուց կենդանին էլ է ծանրանում, իրան էլ հետաքրքիր է, ինչ-որ նորություն իր կյանքում լինի, և ինքը տենց ավելի առողջ է իրան զգում, իր ֆիզիկան ավելի կայուն է լինում, և խորտ կտայ մի փոքր ավելին զբոսնեի կենդանիների հետ։ Կենդանի ընտրելուց առաջ ճիշտ կլինի դուք գիտակցեք, դա ձեզ պետք է թե ոչ, շատ կարևոր է։ Եվ ընտրելուց առաջ ինչ ցեղատեսակ, ինչ կենդանի դեր տանը պահեք, հակատու պահեք, շուն պահեք, ճիշտ կլինի դիմեք մասնագետին, մասնագետի հետ խորհրդակցեք, թե որ կենդանին ձեզ համար կլինի ավելի հարմար, ինքը ձեզ ճիշտ ուղղություն կտա, որպեսզի ձեր մոտ կոնֆլիկտ չառաջանա այդ կենդանու հետ կապված։ Եթե դուք ունեք մեկ սենյականոց բնակարան և ուզում եք ֆրիզենշնաուցեր պահել, որը շատ մեծ է չափսերով և ձեր տան համար շատ անհարմար է լինելու և ագրեսիվ շուն է լինելու, դուք ժամանակ չեք ունենալու նրան տրամադրել դաստիարակման և ասենք մազերի հատարման ֆրիզենշնաուցերը շատ բրդոտ շուն է, հա, այդ դեպքում ձեր մոտ լինելու է կոնֆլիկտ, ձեր կենդանին կմեծանա և կարող է ձեզ վնասել կամ վնասել ասենք հարևաններին, այդ դեպքում պետք չի գնել այդպիսի կենդանի, ճիշտ կլինի դուք ճիշտ ընտրություն անեք և մեկ սենյականոց բնակարանին հարմար ավելի փոքր ցեղատեսակ առնեք, որը չունի այդպես մեծ պրոբլեմներ։ Եվ հակառակը, եթե դուք ունեք մեծ բակ, ունեք մեծ տուն և որոշել եք առնել փոքր ցեղատեսակ չի խոհա և տանեք իրան բակում պահեք, ես կասեմ, որ այդպիսի կենդանին բակում չի կարա ապրի, և այդ կենդանին բնական է դրսում ապրելուց կամ մրսելու է, կամ վնասելու է, ոչ մի լավ բան դրանից չի սպասվում։ Ճիշտ ընտրությունը անելը շատ կարևոր է, և ոչ թե կենդանին առնում են, նոր գնում են, մասնագետին ասում են, գիտեք, մենք այսպիսի կենդանի առել ենք, հիմա էլ չենք հարմարվում, նա կամ չի լսում մեզ, կամ չի ենթարկում, կամ մեզ վնասում է, կամ լինում են շատ մարդիկ, որ կենդանին իրանց նյարդայնացնում է և իրանք հարվածում են կենդանում, դրա պատճառով կարող է կենդանին էլ իրանց պատասխան տա այդ հարվածի համար և տան մեջ ստացվում է կոնֆլիկտ, պետք չի բերել տուն կոնֆլիկտ, պետք է կենդանին բերել և կենդանու դիտել որպես ընկեր, որպես տան անդամ, այդ դեպքում ձեր մոտ կլինի լավ սիմբիոզ, դուք կլինեք շատ ուրախ, որ ձեր տան մեջ կա այդպիսի էակ, որը ձեզ օգնում է, որը ձեզ ուրախացնում է, որը ձեր հետ ընկերություն է անում, որը ամեն ձեր քայլի համար պատրաստ է, ձեր համար ձեր տունն է պաշտպանում, շատ կարևոր բան է ճիշտ ընտրություն անել։ Շների ցեղատեսակները, քանի որ լինում են տարբեր, նաև իրանց բնավորությունն է լինում տարբեր, և շատ տերեր մտածում են, թե եթե իրանք իրանց շնիկին սիրում են և ժամանակին կերակրում են, ամեն ինչ ժամանակին անում են, իրանց շունը դրանով պետք է շատ իրանց ենթարկվի կամ բանին, ոչ, կան ցեղատեսակներ, որոնք ասենք շատ չեն սիրում, որ իրանց ենթարկվեր, գալիս եք, սիրում եք, իրանք ասենք աշխատանքային շներ են, իրանք սիրում են իրանց աշխատանքը, ուզում են գնան որսի, ծառայողական շները շատերը, օրինակ կովկասյան հովաշունը, բան, ինքը կարա մեկ տիրոջ սիրի, մեկ ընտանիքի հետ տվիրվի, բայց մյուս մարդկանց հետ առաջացնի անդադ կոնֆլիկտ, որովհետև նա պահապան շուն է և չի սիրի ենթադրել, դու ուզենաս մոտենաս սիրես կովկասյան հովաշունը, որը կապած է իր բակում, ես խորհուրդ չէի տա, որովհետև նա կարող է ձեր սերը չընդունի, դուք պետք է հասկանաք և գիտակցեք, որ կենդանին ինդիվիդուալ է, ամեն շանը պետք է մոտենալ ինդիվիդուալ և հասկանալ, նա ինչ որ դուք ուզում եք տակ կենդանուն, դա պետք է ապսով թե ոչ, միգուցե դուք ավելնորդ քայլեր եք անելու, միգուցե այդ սերը, որը ձեր համար դա սերը, իր համար կարող է դա այդքան է հաճելի չլինի, կամ հակառակը, շանը վերաբերվում են այնպես, որ նա իրենց ծառան է և ինքը պարտավոր է իր տիրոջ համար այս կամ այն բանը անել, ոչ, դա էլ այդպես չի, այդ դեպքում կենդանին կարող է
ձեզանից խռովի եւ ձեր հետ չուզենա այլևս ճիշտ կոնտակտ ունենա, սկսած նրանից, երբ ձեր տանը հայտնվում է կենթանին, պետք է դուք առաջնահերթ իր առողջության վրա շեշտ տնեք, երկրորդ իր գիգիենան եւ երրորդը շատ կարեւոր սոցիալիզացումը, պետք է հասկանանք, որ ամեն կենթանի ինդիվիդուալ է, նաեւ որպես ամեն մարդ ինդիվիդուալ է եւ իր հոգեվիճակը կարա լինի տարբեր։ Եթե ձեր կենթանին ակտիվ է, պետք է տրամադրեք իրան այդ ակտիվությունը էներգիան ծարսելու, եթե ձեր կենթանին հանգիստ է եւ այդքան չի ուզում վազվզել կամ զբաղվել, դուք պետք է իրան տաք ժամանակ, որպեսզի ինքը հանգստանա։ Շատ կարևոր է ցերապեսակներին մոտ ճիշտ հասկանա տերը, թե ինչ է պետք իրան համար, եւ այդ դեպքում ձեր մոտ կլինի շատ լավ հարաբերություն ձեր շան հետ, հաճելի ժամանակ անցկացնել ձեր շնիկի հետ։ Միգուցե մարդիկ կան, որ մի շան են տեղը, մի քանի շներ են պահում եւ այդ շները իրար հետ չեն կարող համակերպվել։ Նա պետք է ուշադիր լինի, որպեսզի իրանք իրար չվնասեն, իրանք իրար հետ լինեն համերաշխ, եւ այդ դեպքում արդեն տան մեջ կլինի առողջ միջավայր եւ լավ ապրելակերպ։ Ինչու եւ ինչպես է ընտրել կենթանիների բժշկի մասնագիտությունը, քանի տարվա բժշկական փորձ ունեք, կպատմեք ձեր անցած ճանապարհի եւ փորձի մասին։ Հիշու՞մ եք առաջին կենթանում, որ բուժել եք, արդյոք չէիք վախենում։ Ես փոքրուց շատ սիրել եմ կենթանիներ եւ սկսվել է իմ կենթանների հետ աշխատանքը Ռուսաստանում։ Ես աշխատում էի շների վարժեցնող, կինոլոգ եմ եղել։ Երկար տարիներ աշխատելուց հետո ես որոշեցի, որ բացի կենթանիներին վարժեցնելուց նաև պետք է բուժումով զբաղվեմ, եւ 98 թվականից ես արդեն զբաղվում եմ կենթանիների բուժմամբ։ Կան 21 տարի է, ընդունվել եմ 98 թվականին Վրաստանի անասնաբուժական համալսարան, այնտեղ ավարտել եմ, սովորել եմ այնտեղ, աշխատել եմ նաև բուժհաստատություններում տարբեր, և շատ էֆեկտիվ աշխատանք էինք տանում, քանի որ այնտեղ պետական բժշկական հաստատություն էր, այնտեղ կարծին տարբեր կենթանիներ, ոչ միայն շներ, կատուներ, նաև մեծ երջրավու խոզերի հետ ենք աշխատել, ֆերմաներ էինք գնում, տարբեր կենթանիներ էին, տարբեր բուժումներ, տարբեր միջոցառումներ էին անում, շատ հետաքրքիր էր սովորելու ժամանակ անցնում ուսումը։ Եվ դրանից հետո, ինչ ասեմ, որ ասեմ, թե ինչ որ առաջի կենթանին բուժելը կհիշեմ երևի թե ոչ, որովհետև օրվա ընթացքում շատ կենթանիներ էին գալիս եւ երևի թե չհիշեմ որն է առաջինը։ Քանի որ ես աշխատել եմ կենթանիների հետ երկար տարիներ որպես ինստրուկտոր եւ կինոլոգ, վաղ այդպեսին վաղ չունեի, քանի ես անընդհատ եմ աշխատել կենթանիների հետ, մինչև բժշկություն բժշկական հաստատություն սովորելը արդեն զբաղվում էի կենթանիներով, աշխատել եմ մյուս բժիշկների հետ, օգնել եմ իրենց իմ աշխատանքի ժամանակ, դրա համար իմ համար անցումը այդպես որ ասեմ կենթանու առաջի անգամ վախ է եղել, ոչ, ես փոքրուց ունեցել եմ կենթաններ եւ իմ համար արդեն սովորական է իրանց բուժելը, օգնելը, խնամելը։ Շնորհակալություն շատ հետաքրքիր ու կարևոր բժշկական գիտելիքների եւ իմ շնիկի ստուգելու համար։ Առողջություն ձեզ եւ ձեր կենթանուն։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատիտողներ, այսօր մենք միասին բացահայտեցինք կենթանիների առողջության հետ կապված շատ գաղտնիքներ երկարամյա փորձառություն ունեցող անասնաբուժ Արթուր Թոսունյանի օգնությամբ։ Հեքիաթ ֆիլմ բլոգի եթերում երկրագունդը մերկումն է հաղորդումն է։ Կհանդիպենք մեր հաջորդ եթերներին։ Տեսություն։Էլեն ջան, կտամ շոկոլադ կտզես։ Մարդու շոկոլադ կտամ քեզ։ Մարդու կյանքի համար։ Դա ճիշտ է։ Մարդու։ Այ գանձ շուն, այս շնիկին ի՞նչ նվեր առնեի։ Իրանը շոկոլադը մեր շոկոլադ։